Հրապարակվել որոշման եզրափակիչ մասը, որոշում ինքնաբարձակ հայտնելու մասին միջնորդությունը քննելու վերաբերյալ 9 դեկտեմբեր 2019 թվական քաղաք Երևան, վերակնիչ գրական դատարանի դատավոր Մխիթար Պապոյանս որոշեցի դատախազ Գևորգ Բաղդասարյանի կողմից դատավոր Մխիթար Պապոյանին ներկայացված ինքնաբարձակ հայտնելու մասին միջնորդությունը բավարարել և Կոտորակ 0253, կոտորակ 0113 իրական գործով հայտնել ինքնաբացը։ Սամավա ջանքետելու որոշման օրինակները կուղարկվի դատավարության մասնակիցներին և գործը կհանձնվի գրասենյակ։ Դատական լիստը հայտարարում փակված է։